teraz ho máte jedné hodné. Ak si také... Borev Lily John. Մեր այցելությունները մարզեր շարունակվում են։ Այս անգամ ես եւ Հայկը ուղևորվեցինք դեպի Մարտունի։ Ուղևորվում ենք Մարտունի ինֆոտուն, որտեղ ինչ ենք անելու արեն։ Որտեղ մեր ստացած փորձով ենք իսվելու այնտեղ երիտասարդության հետ, իսկ այդ փորձը ստացել ենք վիդեոբլոգինգի դասընթացից։ Ընդհանուր առմամբ պատմելու ենք ինչ է իրենից ներկայացնում վիդեոբլոգինգը, YouTube-յան որոշ գաղտնիքներ։ Կտրել անցնելով երկար ու բարակ ճանապարհ, ինչպես նաև հարց ու փորձ անելով, Ինֆոտունը գիտեք որտեղ է։ Ինֆոտուն։ Դուք այսօր չեք գալու վլոգի մասին դասընթաց ունենք մենք, լսեք։ Չգիտեք։ Կարեք երկուսանց կեզ եթե հասնեք արագ տուն, իմանաք ինֆոտունը որտեղ է ու գաք։ Եղա՞վ։ Սպասեմ։ Մենք ի վերջո հասանք ինֆոտուն։ Ինչպես հասանք արդեն։ Շատ շատ հոյակապ, շատ արագ ենք եկել իրականում, 120-ի տակ։ Այո։ Մոլորվել էինք մատոմը փողոցներով, բայց գտանք։ Եկեք նա ողջունեն ենք, էլի։ Մի քիչ ակտիվ, բայց հա։ Հանդիպման ընթացքում մասնակիցները ստացան խորհուրդներ YouTube-ում հաջողության հասնելու, ազդեցություն ունենալու եւ օնլայն համայնք ձևավորելու մասին։ Հայաստանում ամենամեծ առավելությունն է, որ դաշտը շատ ազատ է ժողովուրդ ստեղծագործելու համար։ Միշտ պետք է մտածենք ավելի դուրս, որովհետեւ, չգիտեմ, միգուցե ուր գնում ասում ես Երևանում ավելի շատ հնարավորություններ կա այնտեղ, չգիտեմ, երիտասարդների համար ստեղծված է A-ից մինչև F, մեր մոտ A-ից մինչև B հազիվ մի կանգառ, ուրիշ տարբերակ չկա եւ այլն եւ այլն, բայց իրականում այդ մարդու տեսակից է գալիս։ Նույն Երևանում լիքը երիտասարդներ կան, ու միգուցե տրված է 1000 հնարավորություն, բայց այդ 1000-ից մեկն է չի վերցնում։ Ինչպես նաև ստացան գիտելիքներ YouTube-ի կարգավորումների, ալիքի ճիշտ ձևավորման եւ այլնի վերաբերյալ։ Սկզբից սկսել եմ այդ ամեն ինչով, կոպիտ ասած ինձ կարգավորինակելով ինչ-որ բան վերցնել, բայց փորձել եմ ինչ-որ բան անեմ, ինչ-որ ձևով հայաֆիկացնեմ, որ հայկան լսանին, հայ լսանին ինչ-որ չափով հասանելի դառնա, ու հետո արդեն ընտրել եմ կարևոր ուղղվածությունները։ Օրինակ, սերանի վրա ասած չգիտեմ, գրքերը թափված են, ստեղ դասական ժանրն է, ստեղ չգիտեմ, հորոր ժանրն է, բան ասած խառն է, բայց իրան դու վերցնում ես սիրուն դասական, այսինքն համքո հարմարության համար, համքո լսանի, որ մտնեն ու միանգամից playlist-ով, այդ էս playlist-ում նոր հաղորդումը դուս եկեն։ Իսկ ով է ձեր ամենասիրելի հայ բլոգերը։ Հայկ Մկրտչյան։ Արեն Ավետիսյան։ Արեն Ավետիսյան։ Հայկ Մկրտչյան։ Հայկ Մկրտչյան։ Արեն Ավետիսյան։ Արեն Ավետիսյան։ Հայկ Մկրտչյան։ Արեն Ավետիսյան։ Ֆրունս։ Ինչ։ Արեն Ավետիսյան։ Դասընթացից ոգեշնչված մասնակիցները մեզ համար հատուկ կազմակերպեցին փոքրիկ էքսկուրսիա Մարտունիում։ Ինչ
չէիր ուզում ասել երեխեքի մասին։ Հա, ես երեխեքի մասին ուզում եի ասել, որ իրանք մոտիվացված են։ Մենք նույնպես շատ մոտիվացված ենք, տվեցինք լիքը գիտելիքներ կապված YouTube-ի տեխնիկական մասի հետ, որոշ գաղտնիքներ ենք բաց այդ շատ թակուն նրանց ասել ենք, ինչպես նաև։ Երեխաներ տպավորված եք։ Այո։ Բայց հոբշու տպավորված են։ Երեխեք ջան, փող կտամ, տպավորված եք։ Ենք տեղեկ չեմ, որտեղ մենք մոնտաժ ենք անում, ապրեք շատ, մենք էլ ենք տպավորված։ Մերսի։ Բաժանորդագրվիր մեր ալիքին, հետևիր մեզ ու մեր նման այլ վլոգերների, ովքեր պարբերաբար այցելում են մարզային ինֆոտուներ, ու այնտեղի երիտասարդների հետ կիսվեն վլոգինգի գաղտնիքներով։ Իսկ մենք կհանդիպենք, անպայման կհանդիպենք, զանգակի կոչակին չմոռանաք սեղմել։ Ծնենք։